Շնորհակալ եմ շատ սիրելի հայրենակիցներ, մեծ պատիվ է ինձ համար այսօր այստեղ գտնվելը և ձեզ հետ նման շփման հնարավորություն ունենալը։ Ես նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, որովհետև այս ողջ ընթացքում մենք զգացել ենք ձեր ջերմությունը և աջակցությունը, և հավատացեք, դա մեզ համար շատ կարևոր է եղել և մեծ ուժ է տվել և մեծ էներգիա է տվել մեզ, որպեսզի մենք կարողանանք համուր մնալ այն պահերին, երբ թվում էր, թե սա Սամվելը անխուսափելի է, և մենք մեզ հաշիվ ենք տվել այս ողջ ընթացքում և շարունակում ենք նույնպես ընկալել իրավիճակը, որ այն փոփոխություններով, որ մենք ստանձնեցինք և այն կարգավիճակը, որ մենք այսօր ունենք, դա մեծ պատասխանատվություն է մեզ համար և պատիվ ոչ միայն Հայաստանում բնակվող Հայաստանի ժողովրդի համար, այլև ողջ հայության առաջ, և ուզում եմ հավաստիացնել ձեզ, որ այդ պատասխանատվությունը մենք լիարժեք պատրաստ ենք կրել, և այդ պատասխանատվությունը այսօր ևս մեկ անգամ հաստատվեց, և իսկապես շատ պատվաբեր է աջակցության խոսքեր լսել մեր ավանդական կուսակցություններից, կազմակերպություններից, մեր բոլոր հայրենակիցներից, և ուզում եմ երկու բառով ասել, թե ինչ ենք մենք ուզում անել և որոնք են այն առանցքային փոփոխությունները, որ պիտի տեղի ունենան կամ տեղի են ունենում Հայաստանում։ Առաջինը և ամենակարևորը մեզ համար ժողովրդավարությունն է։ Ժողովրդավարությունը ընդ որում դա ուղղակի տեսական դրույթ չէ մեզ համար, և կարծում եմ, որ ժողովրդավարության անհատական ընկալումն է շատ կարևոր։ Ինչ նկատի ունեմ, որ գիտեք, կարելի է շատ քննարկել, թե ինչն էր պատճառը, որ այնուամենայնիվ Հայաստանի քաղաքացիները ոտքի կանգնեցին և որոշեցին իրականացնել այդ փոփոխությունները։ Կարելի է բերել տնտեսական պատճառներ, սոցիալական պատճառներ, իրավական պատճառներ, բայց ես կարծում եմ, որ Հայաստանի ժողովրդի և քաղաքացիների ամենամեծ պահանջը հարգված լինելն է սեփական երկրում, հարգված լինելը և արհամարված չլինելը, և սա ամենակարևորն էր, որ Հայաստանի քաղաքացիները և Հայաստանում ապրող մարդիկ, Հայաստանի ժողովուրդը պահանջում են իշխանություններից և պահանջելու են ցանկացած իշխանությունից, որովհետև հատկապես մենք հայերս ինքնասիրության առանձնահատուկ զգացում ունենք, և կարծում եմ, որ հարգանքը ժողովրդի ակնկալած հարգանքը իշխանությունից ամենակարևոր գործոնն է, որ բերեց փոփոխությունների, և մեր ամենակարևոր առաքելությունը համարում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում ժողովրդը ինքը իրեն հարգված զգա, Հայաստանի Հանրապետությունում ժողովուրդը և ընդհանրապես հայ ժողովուրդը վստահի ինքը իրեն, իր ուժերին, ինքնավստահություն ձեռք բերի,